Տարածաշրջանային անվտանգությանը միտված գործակցության հերանեկարն է Թբիլիսիում Վրաստանի վարչապետ Իրակլի Ղարիբաշվիլիի հետ քննարկել Հայաստանի ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը։ Հայաստանը շահագրգռված է տարածաշրջանային անվտանգության եւ կայունության ամրապնդմամբ, ընդգծել է Սիմոնյանը, բարձր գնահատելով Թբիլիսիի այդ գործին ուղված ջանքերը։ Հայաստանի խորհրդարանի ղեկավարը ներկայացրել է Ադրբեջանի ցավալապաշտական գործողությունները, որի վերջին ապացույցը Հայաստանի ինքնիշխանության եւ տարածքային ամբողջականության հանդեպ սեպտեմբերի 13-ին լայնածավալ հարձակումներ։ Ալեն Սիմոնյանը խոսել է նաեւ Արցախի թեմայով, նշել՝ Լեռնային Ղարաբաղի հայերի իրավունքների ու ազատությունների երաշխավորման եւ Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի հարցը Հայաստանի համար շարունակում է առաջնային մնալ։ Վրաստանի գործադիրի ղեկավարն էլ հայտարարել է, հիմա հայ-վրացական հարաբերությունները երբևէ եղած ամենաբարձր մակարդակի վրա են։ Ավելի վաղ Ալեն Սիմոնյանը նաև Վրաստանի գործընկերոջ հետ էր հանդիպել։ Հայաստանի կառավարության 2021-26 թվականների գործողությունների ծրագրում Վրաստանի հետ բարի դրացիական հարաբերությունների զարգացումն առաջնահերթություն է, հիշեցրել է Սիմոնյանը։ Հավելել՝ Երևանը հետաքրքրված է Թբիլիսիի հետ ռազմավարական գործընկերության հաստատմամբ։ Վրաստանի խորհրդանի նախագահ Շալվա Պապուաշվիլին վստահեցրել է հայ-վրացական շարունակական երկխոսության ու գործակցության ամրապնդումը լրացուցիչ խթան է տարածաշրջանային անվտանգության և կայունության համար։ Քննարկմանը ծավալուն մի հատված նվիրված է եղել ադրբեջանական զինուժի կողմից Հայաստանի ինքնիշխան տարածք ներխուժելուն և դրա հետևանքներին։ Հայաստանի և Վրաստանի հարաբերությունների բարձր մակարդակը հարավային Կովկասում անվտանգության ապահովման կարևոր գործոններից է, շեշտել է Սիմոնյանը։ Իմ վրաց գործընկերոջ հետ անդրադարձանք նաև տարածաշրջանային անվտանգության ու խաղաղության հարցերին։ Չնայած հայկական կողմի տարածաշրջանում խաղաղության և կայունության հաստատելու ջանքերին, Ադրբեջանը շարունակում է իր առավելապաշտական և ագրեսիվ քաղաքականությունը, վտանգելով տարածաշրջանի անվտանգությունը։ Դրա վար վկայությունն է սույն թվականի սեպտեմբերի 13-ին Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականության դեմ Ադրբեջանի սանձազերծած լայնածավալ ռազմական հարձակումը։ Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքի որոշ հատվածների անօրինական օկուպացիան։ 2020 թվականի նոյեմբերի 9-ի հայտարարության դրույթների կոպիտ խախտումները։ Տարածաշրջանային հարցերից բացի քննարկվել են նաև այլ ոլորտներում գործակցության հարցեր, կրթությունից ու մշակույթից մինչև տրանսպորտ ու կապ։ Քննարկեցինք երթուղային կառուցվածքի և ծրագրերի վերաբերյալ հարցերը, որոնք միտված են ապահովելու տրանսպորտային և հաղորդակցության միջազգային նախաձեռնում անհրաժեշտ ներգրավվածությունը։ Ալեն Սիմոնյանը գործընկերոջը հաջորդ տարի Հայաստանը հրավիրել։ Վրաստան այս ընթացքում խորհրդարանների արտաքին հարաբերությունների և մշակութային հարցերով մշտական հանձնաժողովների միջև ստորագրվել են գործակցության հուշագրեր։ Կարևորվել է Վրաստանի Բուհերում հայագիտական կենտրոնի կամ ամբիոնի և Հայաստանի բարձրագույն ուսումնական հաստատություններում վրացերենի ամբիոնի զարգացման հնարավորությունները։ Ազգային ժողովի նախագահը այս ընթացքում եղել է նաև Հովհաննես Թումանյանի տուն-թանգարանում հանդիպել վիրահայերի հետ։ Վրաստան պաշտոնական այցը երկօրյա էր, երեկ էլ Հայաստան-Վրաստան դիվանագիտական հարաբերությունների հաստատման 30-ամյակին նվիրված հանդիսավոր միջոցառում էր կայացել, որի ընթացքում հնչել են Տավուշի թեմի մանկապատանեկան երգչախմբի կատարումները։ Մուշեղի Սախանյան, Լուրեր։